Ամերիկա-Վիետնամ պատերազմը։ Վերտալյոտը ցածր սենց թռնելով գնաց թշնամու կողմը, այնտեղից խփին գցին, բազուկայով վերտալյոտը գցին։ Իրեք զինվոր մեջը վիրավոր ընկած, մի հատ մեծ դաշտ ա, տարբեր կողմերից դիտարկվում ա, սնայպերները աշխատում են, դեշեկան փրթում մաղում ա, մոծակ չի կարա թռնի։ Խրամատի մեջ մի հատ զինվոր նայում ա ժամին։ Չգիտեն սրանք ոնց, ոչ էն կողմից հա թշնամուն կարում ա մոտենա, սրանք խփում են, չեն թողում, ոչ էլ ստեղից вообще անհնար ա մոտենաս վերտալյոտին։ Մի քանի 100 մետր պիտի վազես, դու չես հասնի։ Մի հատ զինվոր էլի ա նայում ժամին, երկու կողմից կրակները, երրորդ անգամ նայում ա ժամին, հրացանը գցում ա, ժողովուրդ, հելնում բոյե-բոյ կանգնում ա ու վազում ա դեպի վերտալյոտը։ Հետևից ինչ ասես չեն գոռում. «Հիմար, ուր ես վազում»։ Վազում ա վերտալյոտ, բացում ա, վիրավորին դնում ա ուսերին, վազում ա հետ։ Գցում ա խրամատ, չէ՛լ մտնում, երկրորդ անգամ ա վազում։ Երրորդին հանելուց, ժողովուրդ, այնտեղից արդեն գրուպը զախվատ ա, չի նայում էլ։ Գալիս են վազելով, որ սրան խփեն գցեն, գոնե վիրավորեն։ Էսի իրեք հոգու վառված վերտալյոտից հանում ա։ Վերջում նոր խփում վերտալյոտը, տրաքցնում են, բայց արդեն ինքը հանած ա լինում մեջից։ Վազում, գցում ա իրան խրամատ, մի քանի օրից սաղ զորքը հավաքվում ա, բարձր աստիճան պաշտոնյաները, գեներալները գալիս են, ամերիկացիք։ Մեծը ասում ա. «Տղա ջան, պատերազմի օրենքներով դու գոնե պիտի առաջի անգամ վիրավոր լինեիր, երկրորդ անգամ ծանր վիրավոր լինեիր։ Դու իրեքին հանեցիր վառված վերտալյոտից ու մի հատ ցառապկա չունես, քերզվածք չունես, էս ի՞նչ ա կատարվում։ Ո՞վ ես դու»։ Երբ որ Աստված քեզի խիստ բարձրացնում ա, էդի քո հատուցման օրն ա։ Դու պիտի այդտեղ ասես։ Այս զինվորը չի վախենում, ասում ա. «Պարոն գեներալ, ես քրիստոնյա ընտանիքից եմ, իմ մաման հավատացյալ ա»։ Բանակ գնալուց ասեց. «Տղա ջան, ես ամեն օր ժամը 9-ին քո համար աղոթք կանեմ։ Վերտալյոտը որ խփին գցին, 9 չկար։ Ես նայում էի ժամին, հենց տեսա ժամը 9 ա, ես գիտեմ, մամայի աղոթքը թիկունքս պահում ա։ Զենքը գցեցի ու վազա դեպի վերտալյոտ ընկերներիս հանեմ»։ Սաղ բանակը քար լռություն։ Մաման Հիսուսին աղոթք անում, Հիսուսը թիկունքս պահում ա։